Այժմ տեսնենք ինչ է սպասում 2026 թվականին։ Մայիս ամսին աղեղնավոր համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի աղեղնավորների ֆինանսական ոլորտի հետ կապված, սիրելի աղեղնավորներ, հաջողություն է ցույց տալիս, նոր ձեռքբերումներ է ցույց տալիս, նոր պայմանագրեր, նոր հնարավորություններ, հնարավոր է ձեր ընտանեկան բիզնեսը ունենալու հնարավորություն լինի։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, սիրելի աղեղնավորներ, ցույց է տալիս, որ դուք այդ ֆինանսական պրոբլեմներից, խնդիրներից դուրս եք գալիս, հաղթանակով եք դուրս գալիս, նոր ձեռքբերումներով եք դուրս գալիս, ձեր կյանքի մեջ, սիրելի կարիժներ, սիրելի աղեղնավորներ, հնարավոր է նոր համագործակցություն, նոր մարդ, որի հետ հետագայում դուք ֆինանսական մեծ հնարավորություններ եւ հաջողություններ կունենաք։ Այն աղեղնավորները, ովքեր որ պետական դռներում եք աշխատում, համակարգի մեջ են աշխատում, հնարավոր է պաշտոնի բարձրացում, աշխատավարձի բարձրացում։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի աղեղնավորների անձնական ոլորտում 2026 թվականի մայիս ամսին։ Սիրելի աղեղնավորներ, ձեր անձնական ոլորտում սեր, միություն, երջանկություն, նոր հնարավորություններ, նոր ձեռքբերումներ ցույց է տալիս, որ կան խնդիրներ, բայց դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս կգաք Աստծո կամքով, ձեր իմաստության շնորհիվ։ Գիտեք ինչ, Աստծո ցույց է տալիս, որ կար ինչպիսի ինչ որ իրավիճակ, որ ցանկանում եք հանդել ձեր անձնական երջանկությունը, բայց դուք հնարավորություն կունենաք Աստծո կամքով այդ իրավիճակը հաղթահարել եւ ձեր ընտանիքը, ձեր միությունը վերականգնել։ Ինչպիսի իրավիճակ է մեր աղեղնավորների առողջական ոլորտում, ցույց է տալիս լավացում, ցույց է տալիս ապաքինում, եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, դուք կկարողանաք այդ խնդրից, պրոբլեմից դուրս գաք, հնարավոր է ձեր բուժումը կարողանաք իրականացնել այլ երկրում, այլ բուժհիմնարկության միջոցով, որը ավելի որակավոր բուժ զննում է անցկացնելու եւ բուժօգնություն է տալու։ Գիտեք ինչ, սիրելի աղեղնավորներ, ցույց է տալիս, որ հնարավորություն կա, որ դուք ոչ միայն բուժզննում ստանաք ուրիշ երկրում, հնարավոր է, որ դուք ձեր երկրից հնարավորություն ունենաք դուրս գալու։ Կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի աղեղնավորներ, այո, ձեր երազանքները կկատարվի։ Հնարավոր է ամուսնություն լինի, հնարավոր է երեխայի ծնունդ լինի, հնարավոր է մեծ նոր բիզնես, հնարավոր է նոր բիզնես ստեղծելու հնարավորություն լինի։ Այո, սիրելի աղեղնավորներ, ինչ երազանք, նպատակ որ ունեք,